Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Կար որևէ առանցքային խնդիր, որին դուք դեմեք եւ առաջարկել եք փոխել այսօր։ Նախ ես այսօր այստեղ ներկայացնում եմ փաստաբանական դպրոցի շահերը, իհարկե նաեւ որպես փաստաբան սկզբնական նախագծի մեջ բնականաբար կան մեզ համար անընդունելի ձևակերպումներ, որոնք որ կարծում ինստիտուտի համար լուրջ խնդիր կառաջացնեն, բայց արտադրության նախարարության ներկայացների հետ կառուցողական քննարկումներ եղան եւ որոշ այդպիսի սուր անկյուններ կարծես թե որոշեցինք դուրս հանել։ Հիմա օրինակ փաստաբանների պալատի նախագահի լիազորությունների հետ կապված, որ նախագահի ինստիտուտը կարծես թե վերացվում էր, որը բնականաբար լուրջ խնդիրների կառաջացներ, առաջարկվում էր ստեղծել նոր մարմին, որտեղ ներգրաված կլինեին նաև պետական համակարգից հասարակական ներկայացուցիչներ, այդու նաև կարգապահական հանձնաժողովի մեջ ներառվեին դրսից հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, ինչը բնականաբար վտանգավոր մի նախադեպ կդառնար, որովհետև այդ կարգապահական գործերի ժամանակ շատ հաճախ քննարկում են փաստաբանական գաղտնի պարունակող տեղեկություններ, իսկ ոչ փաստաբան հանդիսացող անդամը խնդրի իր կառաջացներ։ Այս առումով այդ տիպի լուրջ խնդիրներ կային, որոնք կարծես թե իրենք էլ համաձայնվեցին, որ դրանք կարելի հանել։ Հիմա այսօր էլ հերթական քննարկումներից մեկն է լինելու, տեսնենք, այո, կան կետեր, որոնց մասին պետք է խոսել, բարձրաձայնել։ Կարող եմ այն նշել, որ մինչև այս պահը մասնագիտական կառուցողական դաշտում են գտնվում։ Հիմա կա նախագիծ, կա առաջարկ, կա հակադրություն, քննարկում ենք, փորձենք համատեղ ուժերով ինչ-որ լուծումներ գտնել։ Ինչ անքի է, որ ուզում են փոխել եւ բարելավել ես ձեզ համայնքում։ Ինչի կարիք կար, որ այսպես հանդես։ Դե ընդհանրապես իմ անձնական կարծիքով, այո, կարելի է որոշ օրենսդրության բարելավում իրականացնել, բայց բնականաբար ամեն ինչի չափանիշը դա անհրաժեշտությունն է։ Այսինքն, եթե համայնքը կամ մասնագիտական կառույցը որոշակի խնդիրների առջև է կան, նոր դրանից հետո կարելի խոսել բարեփոխումների մասին։ Մեր ինստիտուտում դա կարծում եմ չկար։ Կային, բայց ոչ այն կարգի, որ կարելի էր այսպես ծավալուն մտնել այս բարեփոխման դաշտ, բայց ինչևիցե հիմա, քանի որ ամեն դեպքում արտադրության նախարարությունն է այս ոլորտի քաղաքականության մշակողը, կառավարության, բնականաբար հիմա հարցը բարձրացվել է, հիմա փորձենք գոնե իրական խնդիրները վերհանենք եւ իրական խնդիրները լուծենք։ Եթե նպատակը սա է, բնականաբար դա կարելի է լուծել։ Եթե այլ նպատակ կա ինստիտուտը թույլատրելու, բնականաբար մենք կունենանք այն, ինչ կունենանք։ Ձեր զգացողությունը ինչպես նպատակները վերաբերում։ Այս պահին չի ցանկանա, այսպես ասեմ, կանխակալ կարծիք հայտնել, բայց կարծես թե կառուցողական ուղղությամբ է գնում քննարկումները, չմոռանանք, որ արտադրության նորանշանակ նախարարն էլ մասնագիտության փաստաբան է եւ բնականաբար գոնե փաստաբանության ապագայի հետ կապված գոնը պետք է իր պատկերացումն էլ ունենա որպես փաստաբան։ Դատավոր Բորիս Բաղխշյանը ծեր դպրոցի չէ դիմել։ Այո, փաստաբանական դպրոցի դիմը չկարողացավ այցելել, բնականաբար խախտվել է նրա կրթության իրավունք այս առնչությամբ։ Ինչ քայլեր պետք է ձեռք առնեն, որպեսզի հարցը լուծվի, եւ դուք որպես փաստաբան ինչպես եք գնահատում իրավիճակը։ Որպես փաստաբան ես կարծում եմ, որ անկախ ամեն ինչի մեջ որ մեղադրում են դատավորին, բոլոր դեպքերում ազատությունից զրկելու հարցը հաստատ որևէ կերպ չեր համապատասխանում այն մեղադրանքներին, որովհետև նույն դատավորի նկատմամբ այդ զանցան կամ իրավախախտում, այլ իրավախախտում հանցագործում, եթե հարց կար, ապա դա կարելի է լուծել առանց ազատությունից զրկելու։ Ի վերջո մենք խոսում ենք դատավորի մասին, որը լուրջ հեղինակավոր պաշտոն է, սրանով ուղղակի պաշտոնի հեղինակությունը հավասարացված զրոյի։